գնահատմամբ ինչպիսին էր տարին ներքաղաքական առումով։ Գիտեք, մենք ապրել ենք շատ բարդ, հակասական եւ շատ ինտենսիվ տարի, օբյեկտիվորեն։ Ես երբ փորձում եմ հիմա վերարտադրել անցած տարին եւ հիշել նույնիսկ ես ինչ եմ այդ տարվա ընթացքում արել, մտածում եմ, որ երևի շատ դժվար կլինի հիշել եւս մեկ այդպիսի տարի, գուցե նախորդներ իր հետ միասին վերցած, գուցե վերջին մեկ քիչ տարիների մասին խոսքը, երբ որ իրադարձությունները տեղի են ունենում այդպիսի ինտենսիվությամբ։ Մենք բնականաբար որոշակի ֆորմացիոն փոփոխություն ենք, ականատես ենք տեղի ունենում եւ հիմնական այդ իմաստով տարբերությունը, որը տեղի ունեցել, այնուամենայնիվ հետեւյալն է, որ մինչև 2018 թվականի ապրիլ-մայիսյան իրադարձությունները այնուամենայնիվ մեր հասարակության զգալի մասը, եթե չասենք մեծամասնությունը, ինքը քաղաքական process-ների անմիջական մասնակից չէր, փոքրամասնությունն էր հասարակության, որը ազդում էր քաղաքական process-ների վրա, երբեմն շատ փոքր մասնություն է։ Այն ինչ որ տեղի ունեցավ 18 թվականի ապրիլ-մայիս ամիսներին, մեր հասարակության զգալի մասը դուրս եկավ փողոցները եւ իր կարծիքը արտահայտեց։ Նա ըստ էության հայտ ներկայացրեց դառնալու քաղաքական իրադարձությունների եւ քաղաքական գործընթացի սուբյեկտ։ Դա շատ կարեւոր է։ Դառնալ սուբյեկտ, որոշել այսուհետեւ թե ինչպես է ընթանում երկիրը, ինչ ուղղությամբ է ընթանում, ինչպես է զարգանում եւ մենք պետք է մեր հասարակության այդ ընդվզումը ըստ ամենայնի արժևորենք եւ գնահատենք։ Սակայն ցավալին այն է, որ այդ ընդվզումից օգտվեցին ուժերը այդ պահին, որոնք կարողացան ուղղակի թամբել, այսպես ասած, հեծնել այդ ընդվզումը եւ տանել իրանց ցանկալի ուղղությամբ։ Նրանք ըստ էության փորձեցին այս ընթացքում այն հեղափոխական ընդվզումը, որ տեղի է ունեցել, վերածեն պարզ իշխանափոխության։ Այսինքն մի իշխանությունը փոխանեն մեկ այլ իշխանության, մի դոկտրինա փոխանեն մեկ այլ դոկտրինայով եւ ավելին արանքում են հնդածս կազմակերպել նախորդ իշխանության օրոք պետության որոշակիորեն ձևավորված ինստիտուցիոնալ կառույցը, որը շատ մեծ խնդիր է իմ կարծիքով, որովհետեւ այն ինչ որ մենք տեսնում ենք այս տարվա ընթացքում որոշ բացառություններով այնուամենայնիվ բերել է նրան, որ մեր պետական կառույցը խիստ թուլացել է։ Նույնիսկ այս իշխանության հիմնական ղեկավարը վարչապետ Նիկոլ Փաշինյանը սկսել է բողոքել դրանից։ Բայց ուզում ես հարցնես երբեմն իսկ ինչից եք բողոքում, դուք եք զբաղված դա կազմակերպելով։ Եվ բազմաթիվ օրինակներ կան, երբ իրանց գործողությունները հանգեցրել են իսկապես պետական կառույցի թույլատմանը։ Եւ դա անցած տարվա իմ կարծիքով լուրջ բացասական հետևանքներից մեկն էր։ Եվս մեկ բացասական հետևանք, որ ես տեսնում եմ, եւ դրա մասին արդեն այս շաբաթ առիթ եմ ունեցել արտահայտվելու, դա նա որ Արցախյան հակամարտության կարգավորման բանակցային գործընթացում մեր դիրքերը այս ընթացքում թուլացել են, օբյեկտիվորեն մենք տեսնում ենք դա, դրա մասին կարելի է մանրամասն խոսալ, եթե կուզենանք կարող ենք մանրամասնել, ավելի չնայած ես առիթ եմ ունեցել իմ նախորդ հարցազրույցում հենց միայն դրան անդրադառնալ։ Բայց մեր դիրքերը օբյեկտիվորեն թուլացել են, եւ մեր դիրքերը օբյեկտիվորեն թուլացել են, որովհետեւ դրանով զբաղվում են մարդիկ, որոնք առաջինը ներքին այսպես ասած սեփականատիրոջ զգացում չունեն եւ ընդհակառակը փորձում են դիստանցավորվել եւ պատերազմից Արցախյան եւ այդ պատերազմը տարած մեր հաղթանակից եւ երկրորդը չունենալով այդ սեփականատիրոջ զգացումը վարում են բանակցային մի ինչ-որ հետագից մի ինչ-որ գործընթաց, նույնիսկ քաղաքականություն դա դժվար ասել կամ ռազմավարություն, որը բերում է այս պահին մինչեւ այս պահ, որը բերել է ընդամենը մեր համար կորուստներ, այդ կորուստները դեռևս մեծ չեն եւ այնքան շոշափելի չեն, որ ամեն մի քաղաքացի իր մաշկի վրա դա զգա, բայց մենք հասկանում ենք, որ եթե դա այդ ընթացքը չկանգնեցվի եւ մենք չկարողանանք շրջել այդ ամեն ինչ եւ նորից ստանանք ավելի բարենպաստ բանակցային միջավայր մեր համար, մենք կարող ենք եւ շոշափելի կորուստներ ունենալ, վերջերս 2016 թվականին հենց այդպես էլ տեղի ունեցել։ Արցախի հարցում վարչապետի արած հայտարարությունները շատ հակասական են։ Սկզբում ինքը հայտարարում էր, որ չունի մանդատ եւ լիազորություն, որպեսզի մասնակցի բանակցություններին, այնուհետեւ հայտարարեց, որ Արցախը պետք է լինի բանակցային կողմ, հետո հայտարարեց, որ Արցախը Հայաստան է ու վերջ, հետո բազմաթիվ են հայտարարությունները, որոնք մեկը մյուսին հակասում են։ Ի սկզբանե ինքը ասում էր, որ պետք է ծանոթանա ամբողջ բանակցային գործընթացին, ծանոթության շրջան, իսկ հիմա կոնսուլտացիաների շրջանը, բայց ոչ բանակցային։ Արդյոք նման ձևակերպումները ինչի կհանգեցնեն բանակցային գործընթացը։ Տեսեք, սա իսկապես բարդ հարց է, եւ ես չուզենա բարձրացնել այս խնդիրը։ Արցախյան հակամարտության կարգավորման բանակցությունները իրենք իրանցով բարդագույն արտաքին քաղաքական գործընթաց է, որում ընդորում ներգրաված են բազմաթիվ երկրներ։ Ոչ միայն մենք եւ Ադրբեջանը, հա, բայց բնականաբար Մինսկի խմբի համանախագահ երկրները, բայց եւ ոչ միայն Թուրքիան ներգրաված ակնհայտորեն, եվրոպական այլ երկրներ ներգրաված, որոշակիորեն Իրանն է, շահագրգիռ կողմի, դա իսկապես բարդ Պակիստանը եւ այլն, դա բարդ բանակցային գործընթաց է։ Եվ բարդության մյուս ասպեկտը կայանում է նրանում, որ ինքը Արցախյան հարցի կարգավորումը
որպես այդպեսին, օրինակ ասում ենք միջազգային իրավունքի շրջանակներում եւ այլն, հա, եթե մենք նայում ենք այդ միջազգային իրավունքի շրջանակները, մենք հասկանում ենք, որ միջազգային իրավունքի շրջանակում կարելի է 10 հատ վերսիա գտնել, որոնցից յուրաքանչյուրին սա համապատասխանում է։ Նայած այսպես ասած դուք ինչ աքսիոմատիկա եք ընտրում, այսինքն ինչն է հիմնարարը։ Եվ կախված դրանից դու կարող եք եւ մի ուղղությամբ տանել եւ մի ուղղությամբ տանել։ Օրինակ եթե Ադրբեջանի ղեկավարությունը վերջից ասում է, դե եթե դուք այդքան ժողովրդավար եք, ընդունեք Ղարաբաղի ոչ Արցախի, Ղարաբաղի ադրբեջանական համայնքի հավասար իրավունքները։ Եվ եթե մենք իսկապես գնում ենք այդպես ունիվերսալ ժողովրդավարության տեսանկյունից, մենք պետք է ասենք այո, իհարկե բոլորը իրար հավասար են, բոլորը հավասար ձայն ունեն եւ այլն։ Բայց իրականությունը այն է մյուս կողմից, որ Արցախի հարցը երկնքից չի առաջացել։ Երկնքից չի առաջացել, եղել է Արցախի բնակչության հարակվեին 91 թվականին։ Ադրբեջանը այդ հարձակվեին արձագանքել է ագրեսիայով բացահայտ։ Հայկական բնակարարներն են ամբողջապես ոչնչացվել։ Հայկական Մարաղա գյուղը ամբողջ բնակչությամբ ոչնչացվել է։ Դա հայտնի փաստ է, չէ՞։ Այդ նույնիսկ չեմ ասում, եթե դենք Սումգայիթի, Գանջայի, Բաքվի ջարդերի մասին։ Այսինքն մեր նկատմամբ տեղի ունեցել ցեղասպան ակտեր, ցեղասպանության ակտեր, եւ դրան ի պաշտպանություն Արցախի բնակչությունը զենք է բարձրացրել, արդեն ի պաշտպանություն դրան։ Պատերազմը հաղթել 3 տարի կռվելուց հետո, եւ դրանից հետո ձևավորել է սեփական պետությունը արդեն պատերազմի արդյունքում, որը կներեք 25 տարի է արդեն ոչ թե գոյատևում է, հաջողությամբ զարգանում է եւ տնտեսապես, եւ քաղաքականապես, եւ իր ժողովրդավարական համակարգերով, եւ իր իրավական համակարգերով։ Ինչպես կարելի է ասել, որ դրանից հետո այդ պետությունը, Արցախի պետությունը, նույն կշեռքի նժարի վրա կարող է լինի, ինչպես այն ժամանակ 30 տարի առաջ այնտեղ ապրող ինչ-որ համայնքի ներկայացուցիչներ։ Դա բացարձակ աբսուրդ է, չէ՞։ Այսինքն խնդիրը հենց դրանում է, որ դուք պետք է ճիշտ պրոբլեմատիկա ձևակերպեք եւ դրա շուրջը պետք է բանակցային համապատասխան ռետորաբանություն, փաստարկում, արգումենտներ ձևակերպեն։ Եթե դուք ասում եք բոլորը իրար հավասար են, անկախ նրանից որ դա պատերազմ է եղել, կորուստներ են եղել, հսկայական փոփոխություններ են այդ պատերազմի ընթացքում եղել, որոնք ազդել են ամբողջ տարածաշրջանի վրա, դուք իհարկե կվերադարձնեք մեզ 30 տարի առաջ 1979 կամ 88 թվին, բայց 30 տարի անցել, չէ։ Եվ ըստ ես կարծում եմ, որ ըստ մեծ խնդիրը հետևյալն է, որ վարչապետը ցավոք այդ ամեն ինչը նորմալ չի պատկերացնում։ Եվ բացի որ նորմալ չի պատկերացնում, չի ուզում ինձ թվում է պատկերացնել, չի ուզում պատասխանատվության զգացում իր վրա վերցնել։ Նա եկել է իշխանության չունենալով մանդատ։ Արցախյան հակամարտությունը լուծելու։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնեմ իմիջիալից, որ անցյալ տարի տեղի ունեցած ընտրություններին, եթե դուք հիշում եք, ընտրապայքարը շատ կարճ էր, ընդամենը 2 շաբաթ։ Նա Արցախյան կարգավորման հետ կապված ընդհանրապես ոչ մի թեզ առաջ չի քաշել։ Բացարձակ, նա ընդհանրապես ասել է մենք կանենք այն, ինչ մեզանից ուզում է ժողովուրդը։ Դա բացարձակ աբսուրդ է։ Ես այդ ժամանակ բարբերաբար մի քանի անգամ ասում եմ, կներեք քաղաքական գործիչներ, երբ որ մասնակցում են ընտրական process-ներին, նրանք հանրային կարևորության ամենաառանցքային հարցերի հետ կապված իրենց լուծումները պետք է առաջարկեն, որովհետեւ ընտրողներն հասկանան ինչ են իրանք ընտրում։ Ցավոք մեր ընտրողները ընտրել են կոնկրետ այս իշխանությունը, բացարձակ պատկերացում չունենալով այս իշխանությունը Արցախյան կարգավորման հետ կապված ինչ մոտեցում ունի։ Եվ դրա ահավոր հետևանքներին մենք ակնատես ենք լինում այս տարվա ընթացքում։ Ձեր գնահատման վերջին 1 տարում իշխանությունը կարողացավ պահպանել նախորդների ձևավորած արդեն արտաքին կապերը, թե հետընթացել։ Տեսեք, եկեք հերթով նայենք, հա։ Կարծում եմ, որ Ռուսաստանի հետ հարաբերություններում հետընթաց կա որոշակի պարզ պատճառով, որովհետև Ռուսաստանի ղեկավարությունը լուրջ անվստահություն ունի այս իշխանության նկատմամբ, դրա պատճառները բազմիցս նշվել են, ես չեմ ուզում կրկնել։ Եվրոպական միության հետ կապված կա որոշ հարցերում առաջընթաց, որոշ հարցերում հետընթաց, գուցե ընդհանուր առմամբ, եթե մենք վերցնենք ընդհանուր առմամբ, կարծում եմ, որ այստեղ ստատուս քվո է, այսինքն մոտավորապես իներցիոն շարունակվում է այն, ինչ որ եղել է նախորդ իշխանություններում։ Միացյալ Նահանգների հետ հարաբերություններում կա ընդգծված հետընթաց, դա ակնհայտ է, որովհետև այսօրվա իշխանությունները Միացյալ Նահանգների գործող հանրապետական ադմինիստրացիայի հետ տարածում որևէ հարաբերություններ չունեն, եւ ես չեմ հասկանում ուզում են ունենան թե չէ։ Ունեն ենթադրենք դեմոկրատական թևի հետ, սենատորների կամ ներկայացուցիչների պալատի հետ, բայց ադմինիստրացիայի հետ հարաբերություններ չկա, դա մենք տեսնում ենք այս ընթացքում վարչապետը նույնիսկ մի քանի անգամ եղել է Միացյալ Նահանգներում, բայց ոչ մի պաշտոնական կոնտակտներ չեն եղել ամբողջ 1.5 տարիների ընթացքում։ Մեր հարաբերությունները որոշակի են սառել են Իրանի հետ, դա փաստագուցեմ ասեմ նաև Իրանով է պայմանավորված, բայց ինձ թվում է նաև նրանով, որ այս իշխանությունը այնուամենայնիվ լինելով ավելի տես պրոարևմտյան
Իրանի հետ հարաբերությունները ակտիվ չի զարգացնում։ Մեր հարաբերությունները առանձնապես չեն զարգանում Չինաստանի հետ, ամեն դեպս ես որևէ ինչ-որ մի հատ այդպիսի տենց ընդգծված ճեղքում չեմ տեսնում։ Ուստի, եթե հանրագումարի բերենք, ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ մեր հարաբերությունների ամբողջ կոմպլեքսը ընթացքում հետընթացավորել։ Մեկ տարվա ընթացքում սուպեր լիազորությունները հոշտված վարչապետը կարողացել է ապահովել առաջընթաց որևէ մի ոլորտում։ Գիտեք, տեսեք, եկեք փորձենք հասկանանք, որտեղ կա ինչ-որ դրական փոփոխություններ, որտեղ չի կարելի լինել միայն սև-սպիտակ, հենց իրանց տրամաբանության մեջ եւ ամեն ինչ սևացնել։ Ես կարծում եմ, կա դրական գործոն, օբյեկտիվ դրական գործոն նրանում, որ հարկային մուտքերը երկրում ավելացել են։ Մասամբ իհարկե դա ինովացիոն process է, որը սկսել է դեռևս 17 թվականին, երբ որ այն ժամանակ փոխվեց հարկային պետական տեսչության ղեկավարությունը, ՊԵԿ-ի ղեկավարությունը, պետական եկամուտների կոմիտեի ղեկավարությունը, եւ սկսեց հարկային եկամուտների բավական շոշափելի աճ, եւ այս տարի այդ աճը շարունակվել է։ Դա իմ կարծիքով դրական երևույթ է, եւ այն, որ բյուջետային հնարավորությունները ընդարձակվել են, դա դրական է։ Մեկ։ Երկրորդը, ես շրջագայելով երկրում տեսնում եմ օրինակ, որ ճանապարհաշինության բնագավառում որոշակի միջոցներ են այս ընթացքում հատկացվել, բավական ընդգծված, մեր ճանապարհների վիճակը լավացել է։ Դա եւս իմ կարծիքով ընդգծված դրական երևույթ է։ Այդ երկուսից, եւ նաեւ իմ շատ եւս մի կարևոր բան, որի մասին կուզենայի նշել, նաեւ մեզ հետ շփվող տարբեր բիզնեսմենների գործարարները նշում են նաեւ, որ հարկային մարմինների կողմից ճնշումն է այս ընթացքում թույլատրել եւ հարկային մարմինները սկսել են գործել ավելի բաց եւ թափանցիկ։ Ես դրանք բոլորը դրական որպես փոփոխություններ եմ գնահատում եւ ուզում եմ համապատասխան արժևորել։ Ուստի չի կարելի ասել, որ ընդհանրապես որևէ դրական փոփոխություն չի եղել։ Մեծ հաշվով դրական փոփոխությունն է, որ մեր բնակչությունը սկսել է գիտակցել սեփական պատասխանատվությունը երկրի համար։ Դա շատ կարևոր է։ Բայց դա ոչ թե իշխանությունների արժանիքն է որպես այդպեսին, դա հենց մեր բնակչության արժանիքն է, որ նա ի վերջո հասունացել է այն մակարդակին, երբ որ հասկանում է, որ սեփական քաղաքական համակարգի վրա ազդեցության միջոցով է պետք կառավարել սեփական երկիրը։ Եթե մենք դա չենք անում, մեր փոխարեն մեր երկիրը կկառավարեն ուրիշները։ Եվ հիմա այդ գիտակցությունը սկսել է արտանալ, դա շատ դրական է, եւ մենք իմիջիայլ շատ մեծ ողջերությամբ ենք դա ընդունում։ Մնացած դրանից դուրս առայժմ ես անկասկած դրական միտումներ չեմ տեսնում, բացական միտումների մասին ես ասացի, մնացած մասին կարող ենք խոսել։ Կես տարի առաջ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ սա ժողովրդի իշխանություն է։ Արդյոք այս ժամանակահատվածում, հատկապես վերջին 1 տարում, աշկերտելով որ անցած տարվա դեկտեմբերին տեղի ունեցան ընտրությունները, որքանով իշխանություններին հաջողվեց ձևավորել հպարտ դուխով քաղաքացու կոնցեպտը ամրացնել ու ինչ բարեհոգեբանական մթնոլորտ է առհասարակ ձեր դիտարկմամբ հիմա երկրում։ Ըստ գիտեք, ես կարծում եմ նախ այդ հպարտ դուխով եւ այլն դա Նիկոլ Փաշինյանի անձնական լեքսիկոնն է, որ ինքը օգտագործեց որոշակի ուղեղների լվացման համար նաեւ, հա, որովհետեւ դա քաղաքտեխնոլոգիա է, եկեք հասկանանք, մարդկանց մոտ ուղղակի գցում են այդպես տերմիններ, որպեսզի մարդկանց ոգևորեն։ Շատ ավելի կարեւոր է այն խորքային process-ը, որը երկրում տեղի ունենում, հա, եւ որքանով է առանձին վերցած մարդը իր վրա պատասխանատվություն վերցնում երկրի ապագայի համար։ Որքանով է նա օրինակ գիտակցում, որ ենթադրենք իր երեխան պետք է անպայման ծառայի հայկական բանակում, երկիրը պաշտպանի, պատվով կատարի իր պարտքը երկրի առաջ, պատվով էլ վերադառնա եւ շարունակի իր գործունեությունը, կամ ընդհակառակը փորձում ենթադրենք իր երեխային տանել դուրս մինչեւ 27 տարեկանը, հետո վերադարձնել, փող վճարել, բան եւ այլն, դրանով ազատվել, ցավոք իշխող կուսակցությունից որոշ մարդիկ էլ դրան անընդհատ փորձում են աջակցության, որը իմ կարծիքով շատ եւ շատ դատապարտելի է, հուսով եմ այդ ամեն ինչը առաջ չի գնա։ Մեզ ինչքանով է մարդը ենթադրենք հասկանում, որ հաջողության ճանապարհը կյանքում դա կրթությունն է եւ աշխատանքն է։ Ինչքանով է հասկանում, որ իր աշխատատեղում նա նաեւ պետք է իր աշխատանքային իրավունքները պաշտպանի։ Ինչքանով է նա հասկանում, որ իր համայնքը, իր համայնքի տարածքը, հողերը, դաշտերը, անտառները եւ այլն պետք է մաքուր պահի օրինակ։ Եվ որ բնության մաքրությունը, անաղարտությունը եւ այլն դա արժեք է, որովհետեւ հասկանում եք մի բան օրինակ պայքարել ենթադրենք մի կոնկրետ հակագործական ընկերության դեմ ու ասել, որ այ հացագործներ են այս հակագործական ընկերությունները եւ այլ, իսկ մյուս բանը սեփական տանը դեմը մաքուր պահել է։ Պետք է սկսել սեփական տան դեմից, այդ դեպքում դու բարոյական իրավունք ունես նաեւ այդ հակագործական ընկերության դեմ պայքարել։ Այդ իմաստով իհարկե փոփոխությունները բավական դանդաղ են տեղի ունենում։ Եվ ես մյուս կողմից չէի ակնկալի, որ շապից դուրս արագ տեղի ունենա փոփոխությունները, բոլոր դեպքերում այդ արժեք համակարգային խորքային փոփոխությունները դրանք ժամանակ են պահանջում, երբեմն սերունդների կյանք։
Բայց մենք դրան պետք է պատրաստ լինենք, որպես պատասխանատու քաղաքական գործիչներ մենք պետք է պատրաստ լինենք նրան, որ մենք աշխատում ենք մարդկանց մեջ, որպեսզի բոլոր դրական փոփոխությունները աստիճանաբար արմատավորվեն։ Համենայն դեպս ես ուզում եմ արձանագրել այն փաստը, որ անկախությունից ի վեր մենք այս անցած համարյա 30 տարիների ընթացքում, 28 տարիների ընթացքում փաստորեն այնուամենայնիվ բավական մեծ քանակությամբ դրական փոփոխությունների ականատես ենք եղել։ Եվ ամենակարևորը, որ մեր հասարակությունը աստիճանաբար գալիս է այն գիտակցության, որ նա ապրում է սեփական պետությունում, եւ նա չպետք է կառավարի Մոսկվան, Բրյուսելը, Վաշինգտոնը, Ստամբուլը, չգիտեմ, որևէ այդպես արտաքին մայրաքաղաք է, ուժի կենտրոն։ Մենք պետք է ինքներս սովորենք մեզ կառավարել։ Որովհետեւ մենք ինքներս սովորենք կառավարել, մենք պետք է կրթվենք, աշխատենք, կազմակերպվենք, ստեղծենք քաղաքական ուժեր, այդ քաղաքական ուժերը մրցակցեն գաղափարական դաշտում, գաղափարների դաշտում, նախաձեռնությունների դաշտում, եւ այդ դեպքում մեր հասարակությունը կունենա ընտրություն եւ աստիճանաբար իմիջիալից կսովորի նաեւ ընտրել, որը շատ կարեւոր է։ Ընտրել ոչ թե գնալ քվեարկել, այլ ընտրել տարբեր գաղափարների միջև, տարբեր ուժերի միջև, տարբեր թիմերի միջև, գնահատել ոչ թե էմոցիոնալ, ասել սա դուխով է, սա հերոս է, սա մորուք ունի, սա չունի, սրան մերժենք, սրան բանենք։ Չէ, նա կսկսի արդեն հասկանալ, որն է ավելի հոգեհարազատ, որն է ավելի արդարացի, որն է ավելի հեռանկարային, որն է ավելի ռազմավարական։ Այդ process-ը սկսել է մեր երկրում։ Նա միանգամից տեղի չունենալու։ Բայց նույնիսկ ասում ենք պետք է պատրաստ լինենք, որ օգնենք այդ process-ին, որպեսզի նա գնա առաջ։ Այսինքն ձեր գնահատմամբ երկրում արդեն ստեղծվում են քաղաքական ուժեր այլընտրանք լինելով գործող իշխանություններին, ես ճիշտ եմ հասկանում։ Անպայման, այո, եւ մենք դրա օրինակներից մեկն ենք։ Խորհրդարանում կա հիմա ընդդիմություն, դե ֆակտո ընդդիմություն, ոչ թե դե յուրե գոյություն ունի։ Ըստ գիտեք, բարդ հարց եք տալի, ես կարծում եմ խորհրդարանում կա երկու ոչ իշխանական ուժ ֆորմալ իմաստով, Բարգավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը։ Լուսավոր Հայաստանը անկեղծացի ընդդիմություն չեմ դիտարկում, որովհետեւ նա երկդաշինքի մի մասն է, որը ուղղակի առանձին է ընտրվել, բայց մեծ քանակությամբ հարցերով նա քվեարկում է իշխանության օգտին եւ իշխանության հետ անդիմակայության մեջ մտնում է երկրորդական հարցերը միայն։ Ուստի որքանով է նրանք ընդդիմություն, շատ վիճելի է, բարբերաբար իրանք փորձում են ասել, որ իրանք ընդդիմություն են, օրինակ քաղաքապետի վրա են հարձակումներ անում եւ այլն, բայց քաղաքապետը իշխանության համակարգում կներեք երկրորդական ֆիգուրա է, ողջույն հարգանքով հանդերձ, դա ընդհանուր կոնստրուկցիայի մեջ երկրորդական ֆիգուրա է, առաջնային ֆիգուրա չի։ Հիմա դուք կարող եք լինել ընդդիմադիր կոնկրետ քաղաքի քաղաքապետին, դա չի նշանակում, որ դուք ընդդիմադիր իշխանության։ Բական մի քիչ ավելի բարդ դեպք է, ճիշտ ասած չէ ուզենամ մինչև վերջ գնահատական տալ, որովհետեւ ԲՀԿ-ում նաեւ որոշակի մոտեցումների փոփոխություններ է տեղի ունենում։ Երբեմն նրանք ավելի հաշտվողական են, երբեմն ավելի սրված են, կախված նրանից թե ոնց են գնահատում իրենց սեփական շանսերը եւ այլն, բայց ԲՀԿ-ն չի կարելի ասել, որ ամբողջապես իշխանության հետ է ասոցացված։ Դա բավական ավելի բարդ կառույց է։ Արմատական ընդդիմություն չկա խորհրդարանում։ Դա ակնհայտ է, որ արմատական ընդդիմություն, որը պատրաստ է իշխանության հետ շատ կոշտ ընդդիմակայության չկա։ Ի տարբերություն դրան, օրինակ մեր նախորդ խորհրդարանում այդպես չէր, որտեղ մի կողմից կար հայական եւ դաշնակցությունը, մյուս կողմից կար երկդաշինքը, եւ նրանց միջև դիմակայությունը շատ կոշտ էր հաճախ։ Իսկ արտախորհրդարանական ընդդիմադիր ուժերի, դե օրինակ նախկին իշխանությունը, որ հիմա դարձավ ընդդիմություն, կարծես թե ինչ-որ պարտիզանական, այսպես ասած, ընդդիմադիր գործողություններ է անում, համախմբվածություն չկա, իսկ ուրիշ քաղաքական ուժեր, որոնք որ հայտ կներկայացնեին, որ մենք այլընտրանքի ենք քաղաքական ուժը, տեսնում եք ձեր կուսակցությունից բացի։ Տեսեք, ես եկեք բաժանենք երկու մասի։ Նախկին իշխանությունը չդարձավ ընդդիմություն, նախկին իշխանությունը դարձավ հենց նախկին իշխանություն։ Որովհետեւ նրանք իսկական ընդդիմություն դառնան բոլոր իմաստներով։ Նրանք որոշակի վերակազմակերպման փուլով պետք է անցնեն, թե որքանով է դա իրատեսական բարդ հարց է, գուցե իրանց հարցնենք։ Առայժմ նրանք մինչև վերջ նախկին ընդդիմություն չեն դարձել։ Եվ ավելի շատ շեշտը դնում են նրա վրա, որ մենք ինչ անում ենք ճիշտ էր։ Բայց կներեք, եթե դուք ինչ որ անում եք ճիշտ էր, դուք չեք լինի այնտեղ, որ դա դուք հիմա եք։ Երբ որ բնակչությունը եկավ եւ ընդհանրապես ի վերջո 4.7% ձայն իրենց տվեց հաջորդ ընտրությունների ժամանակ։ Երկրորդը, ինչ վերաբերում է դրանից դուրս, այսինքն նախկին իշխանություն, ներկա իշխանություն։ Ես կարծում եմ, որ հիմա տեղի ունենում քաղաքական ուժերի ստեղծման, զարգացման կոնսոլիդացիայի process։ Այս բանը դժվար է միանշանակ ասել, որ մի կոնկրետ ուժ կարող է ստանձնել ընդդիմության առաջատարի դերը եւ նույնիսկ չի ասի, որ դա մենք ենք, որովհետեւ դա իրականությանը չէր համապատասխանի։ Ես կարծում եմ, որ այդ process-ը աստիճանաբար ցույց կտա, թե ով է դառնում իրական ընդդիմությունը, ընդ որում դա կարող է դառնալ մեկ ուժ, բայց կարող է դառնալ նաեւ ուժերի դաշինք։ Դա էլ է հնարավոր եւ նույնիսկ էլ ավելի հավանական է, որովհետեւ ի վերջո եկեք հասկանանք, որ իմ քայլն էլ կուսակցություն չէ, իմ քայլը դաշինք է։ Եվ գուցե տենց էլ ստացվի, որ իրականում երկրում ի վերջո
Մնան մի քանի մեծ քաղաքական միավորներ, որոնք արդեն դաշինքային են կազմակերպված։ Կարող է տենց լինի։ Համենայնդեպս դա նաև ես ասեմ, դա ընտրողի համար լա շահեկան, որտեղ ընտրողին պետք չի ընտրել 20 կամ 30 այլընտրանքների միջև։ Ընտրողին բավարար է ունենալ 5-6 խելամիտ այլընտրանք եւ նրա միջից ընտրել այն ինչ որ իր համար հոգի հարազատ է։ Ես կարծում եմ այդ process-ը գնում է, մենք ինքներս այդ process-ի կողմնակիցն ենք, մենք միշտ կարծում ենք, որ ազգային առաջադիմական թևի ուժերը այնուամենայնիվ պետք է մի կողմ դնեն հնարավոր ենթադրենք սուբյեկտիվ հակասությունները եւ համախմբեն գաղափարի շուրջ։ Եվ մենք ինքներս գաղափարական ուժ ենք եւ մենք պատրաստ ենք այն ուժերին, որոնք գաղափարապես մեզ մոտ են, բացարձակ նույնական չեն կարող լինել, բայց գաղափարապես մեզ մոտ են, նրանց հետ մենք անընդհատ համագործակցում ենք, ոչ միայն պատրաստ ենք, այլև անընդհատ համագործակցում ենք եւ շարունակելու ենք այդ համագործակցությունը զարգացնել այնպես, որ ընտրողը ստանա կոնսոլիդացված պատկեր։ Այսինքն հույս կա, որ մինչև 2023 թվականը մենք ունենանք այլընտրանքային քաղաքական ուժեր կամ դաշինքներ, որոնք որ կառաջարկեն այլընտրանք ներկայիս իշխանություններին։ Ոչ միայն հույս կա, այս կասկած չունեմ, որ մինչև 2023 թվականը այդպես կլինի, որտեղ դա պատմության բնական ընթացքն է, հենց այդպես էլ տեղի կունենա, տրամաբանական է լինելու։ Թե ինչ արագությամբ դա տեղի կունենա, դա է հարցը։ Կարող է մի տարի հետո մենք խոսանք, արդեն դա իրականություն լինի։ Ցանկացած իշխանության համար կարևոր է կարծում եմ ունենալ ընդդիմություն, քանի որ հաշվի առնելով նախորդ իշխանությունների սխալը, երբ որ ընդդիմությունը կարծես թե փոշիացվեց, տեղի ունեցավ լճացում, ինչը հանգեցրեց իշխանափոխության կամ հեղափոխության ոնց դուր է գալիս։ Ներկայիս իշխանությունները արդյոք տենդենց կա, որ իրենք հասկանում են, գիտակցում են ընդդիմության կարևորությունը։ Բարդ հարց եք տալի, անկեղծ ասած ես այդ հարցի պատասխանը մինչև վերջ չունեմ եւ չեմ էլ կարողացել իմ համար։ Երբ որ մենք անում ենք մեր հիմնադիր համագումարը, մենք իշխանության ներկայացուցիչներին էլ հրավիրեցինք որպես հյուր ներկա գտնվելու, բայց իրենք այդ հրավերը չընդունեցին։ Թե ինչու չընդունեցին, դժվար եմ ասում ամենայնպես մենք ոչ միայն հրավերը ֆորմալ ուղարկել ենք, նաեւ ենթադրենք անհատական կոնտակտներով փորձել ենք ամրապնդենք դա, բայց իրենք չընդունեցին այդ հրավերը։ Ես կարծում եմ, որ մեր երկրի շահերից է եւ մեր ժողովրդի շահերից է, մեր հասարակության շահերից է, որպեսզի տարբեր քաղաքական ուժեր իրար հետ ունենան բոլոր դեպքերում քաղաքակիրթ հարաբերություններ։ Այսինքն մեր պայքարը լինի քաղաքական, գաղափարների, գաղափարախոսության, նախաձեռնությունների, տեսլականների, մոտեցումների շուրջ։ Եվ մենք չփորձենք իրար հետ թշնամանալ, չփորձենք անհատականացնել դեն։ Համենայն դեպս գուցե դուք էլ հետևել եք այս ընթացքում, դուք տեսել եք, մեր քաղաքական ուժը չի փորձում երբևիցե անհատականացնել որևէ հարց, չի փորձում թիրախավորել անհատների, չի փորձում թշնամիներ որոնել, ընդհակառակը մենք փորձում ենք համագործակցություն որոնել, մենք փորձում ենք գնալ ազգային համերաշխության ճանապարհով, մենք փորձում ենք համենայն դեպս արտաքին խաղացողների դեմ հանդիման հանդես գալ որպես միասնական կուռ երկիր եւ հասարակություն եւ բոլոր մեր տարաձայնությունները լուծել երկրի ներսում քաղաքակիրթ երկխոսության ճանապարհով։ Դա անկեղծ մեր հույսն է եւ մենք իսկապես հուսով ենք, որ զարգացումները երկու կբերեն նրան, որ բոլոր կողմերը քաղաքական process-ի կսկսեն դրա անհրաժեշտությունը գիտակցել եւ հասարակությունը կսկսի գիտակցել դրա անհրաժեշտությունը, որ սև սպիտակը լավ չի, որ ատելապաշտությունը լավ չի, որ հայոյանքը Facebook-ում կամ YouTube-ի տակ լավ չի, ընդհանրապես ասած, եւ որ եթե նույնիսկ դու ինչ-որ մեկին համաձայն չես, լավ կլինի ասածը լսես եւ փորձես հասկանալ, եւ ինքդ քեզ հաստատես, իսկ ինչի համաձայն չես, իսկ որ մասին համաձայն չես, իսկ այնպիսի մաս, որին գուցե համաձայնվես, որովհետեւ այդ ջերով մենք ի վերջո կկարողանանք ստանալ հասարակական երկխոսություն, եւ ես վստահաբար ուզում եմ ասեմ, որ հասարակությունը դա շատ կշահի, որովհետեւ այդ դեպքում լավագույն գաղափարները նա կարողանա ծաղկակաղանի եւ տանի առաջ։